Պարոն Գիցյան, ընդհանուր առմամբ, այսինքն դուք գնահատում եք արդյունավետ այնտեղ աշխատանքը եւ կխնդրեի ներկայացնել նաեւ, եթե չեմ սխալվում, Ժակ Մեյերին էիք դուք դիմել, նաեւ գերիների հարցով գրություններ նարել, կխնդրեմ մի փոքրել այդ մասին խոսեք։ Նաեւ դուք խոսեցիք ազդակների մասին, չեք կարծում, որ ընդհանուր քաղաքական դաշտի նաեւ խնդիրն է, որ գուցե նաեւ հենց քաղաքական դաշտում ավելի շատ առաջ է մղվում արտահերտ ընտրությունների քաղաքական իրավիճակ փոխելու թեման, այդ իսկ պատճառով գուցե գերիների հարցը կարևոր չէ, թե ամեն դեպքում ինչ որ թերացումներ խնդիր ներկային կամ գուցե հենց կառույցի տրամաբանությունից ելնելով էր, որ ի վերջո գերիների հարցը այսպես ավելի առաջնային չեղավ, ու օրինակ քննարկվեց Նավալնու հետ կապված խնդիրը։ Նայեք, հաջողություն կամ ոչ հաջողությունը գնահատվում է առաջի հերթին այդպիսի կազմակերպություններում այն մտնոլորտով, որը որ ստեղծվում է, այն ինչ որ մենք նկատեցինք այնտեղ, բացի մեկ երկու, չգիտեմ, մեկ մի քանի փոքրատիվ երկրների պատվիրակություններից, մնացած ամբողջը այդպես հակա-ադրբեջանական են տրամադրված այդ հարցում, այսինքն ինչ է նշանակում հակա-ադրբեջանական, նրանք գտնում են, որ Ադրբեջանը խախտել է իր պայմանավորվածությունները, որ Ադրբեջանը օգտագործել է ռազմական ուժ եւ այլն եւ այլն, այս մտնոլորտը շատ ավելի կարեւոր է եւ այդ մտնոլորտը ի վերջո մենք կհասնենք ձեր հետ միասին կապիտալիզացիայի։ Ինչ է նշանակում կապիտալիզացիան։ Կապիտալիզացիան դա տարբեր անդամ երկրների կամ առանձին երկրների պարլամենտների կամ քաղաքական գործիչների հայտարություններն են, դա բանաձևեր են եւ ընդհանրապես Հայաստանի հանդեպ վերաբերմունքը։ Այս տեսակետից ես գտնում եմ, որ մեր գնալը շատ ճիշտ էր, որովհետեւ վիրտուալ աշխատել անհնար է եւ մենք փաստորեն 1.5 տարի, հա մի տարի մոտավորապես վիրտուալ ենք աշխատել, իսկ այստեղ մեզ հաջողվեց գոնե այն մի մասի հետ, որը որ ներկա էր այնտեղ, ունենալ նաև առանձնազրույցներ, ինչ վերաբերում է ձեր նշած ALDE-ի ղեկավար, հա, Ժակ Մերի հետ, իհարկե մենք ունեցել ենք առանձին հանդիպումներ, ինքը լրիվ տեղյակ է, ֆրանսիացի է, ֆրանսիան գիտեք ինչ վերաբերմունք ունի, եւ այլ բյուրոյի անդամների հետ էլ ենք զրուցել, եւ ինչպես որ պարոն Ռուբիանը նշեց, այդ քաղաքական խմբերի կողմից հնչեցրած հարցը դա լրիվ այլ կարգավիճակ ունի, դա ոչ թե անհատի, նույնիսկ ոչ թե պետության հարցն է, այլ այդպես ասած 100-130 հոգու կողմից վերաբերմունք է, եւ այդ վերաբերմունքը մենք տեսել ենք մեծ ամենամեծ քաղաքական խմբերի ներկայացուցիչներից։ Շնորհակալություն։